Ես միջև հիմա երբեմն ցավից լացում եմ, որ ինձ իրոք դժվար է, ուղղակի ամեն վարկյան դա իցուց չեմ դնում ու փորձում եմ հիմա զգացմունքներս զսպել, որովհետև թե փորձավարին, թե չգիտեմ բեմադրիչին դա հետաքրքիր չէ, հա, ինձ մոտ ինչը չի ստացվում, ինչն է ստացվում։ Վեց տարեկան էի, երբ հեռուստացույցով տեսա Կոպելյա բալետը։ Հիշում եմ, մի ամբողջ օր չկարողացա քնել, որովհետև սիրահարվել էի առաջին հայացքից։ Սիրահարվածությունը մինչ այսօր շարունակվում է եւ վերածվել է արդեն մեծ սիրո, առանց որի ուղղակի չեմ պատկերացնում ինձ։ Հիշում եմ, փորձեցի ամբողջ երեկոյան կանգնել մատների վրա, մայրիկս անընդհատ ասում էր՝ «Չի ստացվի, դա ախր մեկ օրվա բան չէ»։ Անդադար փորձեցի, անգամ վնասեցի բութմատս, այսօրվա պես հիշում եմ, ինչքան ցավոտ էր, չէի կարողանում պատկերացնել, թե այդ աղջիկը ինչպես էր կարողանում այդքան հեշտությամբ, դեմքին ժպիտով անել այդ շարժումները։ Եվ այսօր երջանիկ եմ, որ ինչ-որ չափով կարողանում եմ ինքս իմ երազանքը դարձրել եմ իրականություն։ Եղել են անգամ օրեր, երբ վերջնական արդեն որոշում եմ կայացրել, թողնել, որտեղ հայրս էլ էր շատ դեպքերում դեմ, տեսնելով կապտուկները, տեսնելով բարդ ուղին, ամենօրվա լացը ինչու՞ չէ, որտեղ հենց տուն էի գնում, առաջին բանը արցունքներս հոսում էին, դիմանում էի էլի ուսումնարանում եւ հասնելով տուն միանգամից ամբողջ էմոցիոնալ դաշտս խառնվում էր իրար։ Բայց եթե չլինեին այդ կամային հատկությունները, որոնք դրսևորեցի տարիների ընթացքում, այսօր չէի ունենա այն, ինչ որ ունեմ։ Երբ 5-6 տարեկան երեխան է մտնում դասական բալետի աշխարհ, այնուհետև հետո ուսումնարանում մի փոքր ավելի մեծ, հոգեբանական վիճակը շատ բարդ է։ Միանգամից այդ երեխայի աշխարհում փոխվում է ամեն ինչ, որովհետև սովորական դպրոցից գնում ես, մասնագիտություն ես ընտրում, ուղին ահավոր բարդ է, պետք է տիրապետես այդ բոլոր հնարքներին, գոնե փորձես մեծամասնությանը տիրապետել, որպեսզի այդ տարի դուրս չմնաս։ Հեշտ բան չէ, ու ստրեսային վիճակը շատ-շատ բարդացնում է երեխայի հոգեկան, հա, աշխարհը։ Հասակ ունեցող բալետի պարուհին պետք է 50 կիլոգրամը չգերազանցի, պետք է ունենա տեխնիկական տվյալներ, պետք է ունենա արտաքին գեղեցիկ տեսք, կան ցածրահասակ ու լավ տեխնիկապես զարգացած բալետի պարուհիներ, կան բարձրահասակ ավելի քնարական, հա, ոճի պարուհիներ, ովքեր մի գուցե այդքան տեխնիկապես զարգացած չեն, բայց արտաքին տեսքը միայն հերիք է, կան դերեր, հա, հատուկ, որ պետք է նրանց համար է։ Իմ աշխատանքում գրեթե ոչինչ հեշտ չէ։ Մենք թե այսինքն թռիչքներն են բարդ, թե մատների վրա կանգնելը, ցանկացած բան բարդ է, ու այնպես չէ, որ կարող եմ դա առանձնացնել ու ասել, որ ամենաբարդը հենց մատների վրա կանգնելն է, ոչ, ամեն ինչ ունի իր բարդությունը, կամ պտույտներ, որոնք իրականացնելու համար օրերով տանջվել է պետք, հետո արդեն փոխանցել դրանք պուանտների վրա, այսինքն մատների վրա բարձրացած։ Հիշում եմ, երբ ուսումնարան նոր էի ընդունվել, ու դեռ իմ դասարանում չէինք անցնում պուանտների վրա կանգնելը, հա, առաջին դասարանում այդպես չի լինում, մի 6 ամիս անց նոր սկսում են երեխաներին դասավանդել պուանտի վրա կանգնել, հիշում եմ, որ կար ներկայացում, որտեղ ինձ ներգրավեցին հասակից պատճառով, միշտ բարձրահասակ եմ եղել, եւ այդ աղջիկները ինձանից 2 կամ 3 տարի մեծ էին, հիմա նկարագրել բառերով չեմ կարող, թե այդ ինչ բարդ էր ինձ համար գնալ եւ փորձել անել այնպես, ինչպես իրենք,
իհարկե սկզբնական շրջանում դա ինձ մոտ այդքան էլ չէր ստացվում, բայց հետո ներկայացման վերջում ուսուցչուհին ասաց, որ ինձ մոտ ամեն ինչ շատ լավ է եւ եթե շարունակեմ այդպես աշխատել, կհասնեմ հաջողություններ։ Գայանայով եմ առաջին անգամ մտել բեմ, հուզմունքս ուղակի խեղտում էր, չնայած ինքը շատ փոքրիկ կտոր էր, անգամ ընդունված չէի այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, ամիսներ հետո նոր ընդունվեցի, մեծ պատիվ էր ինձ համար գտնվել այդ դերասանների հետ նույն բեմում. Համավարակի ժամանակ, երբ լիարժեք դադար էր, բեմ կոչված իմ կյանքում գոյություն չուներ, քաոսի մեջ էի ես։ Ես զգում էի, որ ես իմ ինքնությունը անգամ ինձ համար կորցրել էի։ Չէի հասկանում, ես ինչ եմ ուզում, որովհետև չկար տեղ, որտեղ ես կկարողանայի ինձ իմ էմոցիաները, իմ զգացողությունները ցույց տալ։ Իսկ դա երբ որ գտնվում ես այդ հոսանքի մեջ ու անընդհատ պարբերաբար քեզ մոտ լինում է, որտեղ ներկայացումներ ես ունենում, կարողանում ես միջիցդ դուրս հանել։ Իսկ ուտակումը միշտ վատ բաների է բերում։ Կոնկրետ այս դեպքում ես զգացի, որ եթե մի փոքր էլ դադար լինի, ես դեպրեսիայից երևի թե այլևս չէի կարողանա դուրս գալ։ Ես ուսումնարանում ծնկի շատ լուրջ խնդիր ունեի ու ինձ արգելում էին պարել։ Ասում էին, որ եթե ես մի երկու տարի էլ այս տեմպով շարունակեմ, հետագայում անգամ քայլել չեմ կարողանա։ Խոսքը ծնկի հոդի մաշվածության մասին է, որ այնքան այն աստիճանի էր հասել մաշվածությունը, որ քայլելուն էր անգամ վտանգավոր ուր մնաց կատարել այդ բոլոր հնարքները։ Անգամ հիշում եմ, որ վիճել եմ ինձ շատ հարազատ մարդկանց հետ, մտել եմ զալ ու դուրս չեմ եկել, հույս ունեի, որ կստացվի ու փաստորեն ճիշտ դուրս եկա ես։ Հիմա էլ ունեմ խնդիր, այնպես չի, որ այդ խնդիրը լիարժեք վերացել գնացել է, բայց ճիշտ մկաններ զարգացնելով հնարավոր է դրանք հաղթահարել։ Ստեղծագործական ուղին բավականին կարճ է եւ դեռ փոքր տարիքում իհարկե չեմ գիտակցել, միշտ մտածում ես, որ մեծանալը դեռ 7 տարի հետևում է ու այդքան չեմ խորացել, հա, որ այօրնակ հասնեմ 30 կամ 40 տարեկան, այլևս չեմ պարելու, չնայած իմ մասնագիտության մեջ ելնելով նրանից, որ տրավմաներ, կոտրվածքներ ու շատ-շատ այլ բաներ կան, որոնց բախվել եմ անգամ դեռ ուսումնարանը չավարտած տարիներին, երկար մտածում էի, արդյոք մի գուցե փոխեմ մասնագիտություն, բայց էլ եմ ասում, որ կամային հատկությունները, կամքի ուժը օգնեցին աշխատանքով եւ ինչու՞ չէ, նաեւ բժիշկներին համոզելով, որ դա այդքան էլ այդպես չէ։ Թե եւս մեկ անգամ հնարավորություն ունենայի ընտրել մասնագիտություն, կընտրեի նույն մասնագիտությունը։